Բարի լույս։ Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։ Այսօր ապրիլի 4-ն է, օրը 5:07։ Այսօր շատ սիրելի հեռուստադիտողներ, համացանցի միջազգային օրն է։ Հիմա որ մենք սկսենք ձեզ ներկայացնել, թե ինչ է համացանցը, բազմաբարդ նախադասությունների շարք պետք է ասենք ու պատմենք, ոչ դուք նորմալ կհասկանաք եւ ոչ էլ մենք։ Մինչև դեռ այդ ամենը մեզ հարկավոր չէ, համացանցը մի բան է, առանց որի այսօր բարեբախտաբար կամ դժբախտաբար ապրել չենք կարող, այն նաեւ կապի միջոցը։ Այո, եւ մենք ունենք երկու կյանք, համացանցային եւ իրական։ Եվ թե որով ենք նախընտրում ապրել, յուրաքանչյուրս մեզ համար պետք է ինքնուրույն որոշենք, եւ համացանցը դարձել է մեր առօրյայի անբաժանելի մասը։ Դժվար է մեր օրը պատկերացնել առանց նորությունների, սոցիալական կայքերի, գրառումների, մեկնաբանությունների, լավ եւ վատ, ու ամեն օր տեղ են գտնում դա, այո։ Այո։ Դե հիշենք, թե ինչպեսի իրարանցում է, երբ մի քանի ժամով համացանցի գլոբալ խափանում եղավ, երբ մի վարկյան սոցիալական մեդիայից մի բանը պակասում է, ինչպես ենք խառնվում իրար։ Հիմա օրվա խորհրդից հետո ավանդույթի համաձայն մենք խմում ենք տաք եւ անուշաբույր Ակբար թեյը եւ շարունակում ենք մեր եթերը։ Թեյը դա ինտերնետից զատ միշտ եղել է։ Տաք թեյը ամենահաճելի երևույթներից է եւ հենց այդ պատճառով էլ մենք մեր օրը սկսում ենք մեկ բաժակ տաք եւ շատ համեղ Ակբար թեյով, որովհետեւ այն մեծ տեսականի է առաջարկում եւ իսկապես հրաշալի համ ունի։ Սրի Լանկայի Փարթամ անտառներից հավաքված թեյը համադրվում է ծաղիկների, մրգերի, հատապտուղների հետ, ստեղծելով համային հիանալի փունջ։ Սելոնյան թեյի առաջատար Ակբար թեյերը գարնանային պայծառ առավոտների, զով երեկոների անբաժան մասն են դառնում։ Եվ հիմա խոսենք մեր գեղեցիկ արտակինից, արև շատ գեղեցիկ տեսք ունեցած Բենետոնի։ Այո, եւ շատ շնորհակալ եմ արտակ, եւ մենք ուզում ենք ձեզ ներկայացնել մեր գործընկերոջը, որն ապահովում է մեր գեղեցիկ տեսքը եթերում։ Բենետոնը միջազգային բրենդ է, որը 1965 թվականից միավորում է գույներն ու իտալական ոճի էներգիան։ Այն հարմարավետության, նրբագեղության համադրումն է։ Իդեպ Բենետոնի տեսականին համալրվել է նոր վառ գարնանային հավաքածուով, կանացի եւ տղամարդկանց հագուստի նոր տեսականուն ծանոթանալու համար կարող եք այցելել Dalma Garden Mall առաջին հարկ, իսկ մանկական տեսականին երկրորդ հարկում է։ Եվ իմ այսօրվա լուքը եւս Բենետոնից է, շատ շնորհակալ ենք Բենետոնի։ Դե ինչ հազար ու մի թեմաների մասին էինք զրուցում, երկը մեզ էլ ստիպեց քննարկել տարբեր թեմաների մասին, իսկ հիմա օրվայի մասին ձեզ պատմենք, մշակութային զրույցներ ենք ունենալու, մեր թիրախում նկարչությունն ու թատրոնն է այսօր, նախ տաղավարում կհյուրընկալենք արվեստագետ Գագիկ Չչյանին, եւ նրա հետ կզրուցենք ապրիլի 5-ին Թերլեմեզյան ցուցասրահում սպասվող ՀԲ խորագրով անհատական ցուցանդեսի մասին։ Հետաքրքիր է լինելու։ Շատ հետաքրքիր է լինելու, ինքնատիպ գեղարվեստական լեզվով, շիտակ, անգամ մանկական պարզ ընկալմամբ ցուցադրության հետաքրքիր մանրամասների մասին կպատմի հենց ինքը հեղինակը։ Եվ գարնանային դրամատրությունը իր հետ նոր արվեստի շունչ է բերել։ Ապրիլի 5-ից 7-ը Մայրության և Գեղեցկության տոնի արթիվ նկարիչների միությունում տեղի կունենա 5-րդ եղանակ խորագրով ցուցահանդեսը, որտեղ ներկայացված կլինեն 8 կին արվեստագետների աշխատանքները։ Կպարզենք ինչպես են ընտրվել այդ 8 կանայք, չէ՞, արդյոք։ Այո, եւ որ ուղություններով են գնացել։ Գարնանային ցուցահանդեսի մանրամասների մասին կզրուցենք արվեստագետների հետ, իսկ հետո տաղավարում հյուրընկալելու ենք թատերական աշխարհ։ Ապրիլի 12-ին կկայանա ռեժիսոր Սուրեն Շահվերդյանի «Փողով տղամարդիկ» ներկայացման առաջնախաղը։ Տաղավարում կհյուրընկալենք ռեժիսորին եւ սիրված արտիստներին, ու նրանց հետ կզրուցենք սպասված ներկայացման ու հետաքրքիր մանրամասների մասին, կարծում եմ լավ զրույց է սպասվելու։ Եւ շատ հետաքրքիր եթեր է սպասվում, այնպես որ մնացեք մեզ հետ, իսկ հիմա ժամանակն է, որպեսզի մենք ողջունենք մեր շատ սիրելի Աթենիկին եւ պարզենք այսօրվա բաղադրատոմսը։ Բայց մինչ այդ, մինչ բաղադրատոմսի բացահայտումը ներկայացնենք մեր գործընկերոջը։ Այո, Daroink ընկերությունը հայկական շուկայում է արդեն 25 տարի եւ սպառողին ներկայանում է շուրջ 200 անուն քաղցրավենիքով։ Daroink ընկերությունը համարվում է հայկական շուկայում քաղցրավենիքների արտադրությամբ զբաղվող լավագույններից մեկը, որը տարիներ շարունակ եղել է մեր կողքին։ Արտադրանքը բացառապես հիմնված է բարձր որակի ապահովման եւ համի պահպանման վրա։ Daroink ձեր եւ ձեր երեխաների համար։ Դե, ճիշտ պահն է, որպեսզի մենք հիմա ողջունենք Սաթենիկին, անկեղծ այսօր ընդհանրապես տեղեկություն չունենք ինչ-որս արկելու։ Ընդհանրապես, նույնիսկ չեմ նայել սեղանին ինչ-որ դրված։ Այո, մենք այն հավես դրամատրության, որ ամեն առավոտ արթնանում ենք, մտածում ենք, ինչ պիտի պատրաստի մեր Սաթենիկը, որ համեղ ուտենք։ Բարի առավոտ, Սաթենիկ։ Բացիր գաղտնիկը, Սաթենիկ, բարի լույս։ Սիրով բացեմ գաղտնիկը, բարի լույս, ելի հերթադիտողներ, բարի լույս իմ շատ սիրելի գործընկերներ։ Սիրով բացեմ, բայց ուզում եմ փաստել այն փաստը, որ աշխատանքային շաբաթը շատ արագ ավարտվեց։ Մենք
սկսում ենք 2-7-ին միասին եւ արդեն 5-7 օրն է չենք հասցնում իսկապես կյանքի տեմպը այնքան է արագացել որ փորձում ենք վազել վազելի ընթացքում որ հասկանում ենք որ գարունը եղանակը բացվել է արևը կա ծաղիկները ծաղկել են նույնիսկ անուշ բույրը երբ որ կողքով անցնում ես քայլում ես զգում ես այդ անուշ բույրը արևության տեսնում ես արևի շողի տակ փայլող այդ թարմ տերևները ուրիշ կանաչ գույն ունեն սովորական կանաչի ամեն դեպքում տրամադրությունը մեր բարձրանում է եւ մենք գալիս ենք սիրով աշխատանքի այսինքն դա նշանակում է մենք ամեն ինչ անում ենք մեր տված կյանքի ամեն մի վայրկյանը վայելում ենք ի՞նչ է դա նշանակում որ այն ինչ որ մեզ տվել է մենք սենց ամուր պահում ենք ամուր սիրով պահպանում ենք եւ իհարկե ամուր պահպանող մեր փաստերից մեկը նա է որ մեր բարելույսը մեզ համար աշխատանք չէ մենք շատ անգամներ ենք այդ մասին խոսել այնքան սիրով ենք գալիս մեր բարելույսի այս աշխատանքին հա որը աշխատանք է ամեն դեպքում համարվում անունը աշխատանք է բայց մեզ մոտ ընտանիք է բոլորիս համար մենք գալիս ենք սիրով այստեղ հավես հետաքրքիր օր ենք անցկացնում որը այնքան սիրով է որ կարողանում ենք հետաքրքիր տարբեր թեմաներից շուրջ զրուցել համեղ կերակուրներ պատրաստել եւ իհարկե ամեն ինչ արվում է հենց դες համար մենք սիրով անում ենք եւ հուսանք որ այն սերը, որ մենք ձեզ ամեն օր, ամեն բարելույս, ամեն աստոր ձեզ ասում ենք բարելույս եւ տալիս ենք, այդ սերը նաեւ մեզ վերադառնում է։ Ես կարող եմ ասել, այո, կա նման բան վերադառնում է, որովհետեւ եւ մեր Instagram-յան, Facebook-յան էջերում ձեր անդրադարձն է լինում, եւ դրսում, երբ որ հանդիպում են Գարնան Ջեմելիս փողոցում, ամուր գրկում եք, ասում եք, որ այ մենք նայեցինք այս հյուրը հետաքրքիր էր, այն ինչ որ դու պատրաստեցիր այսօր շատ համեղ էր, մենք էլ փորձեցինք, շնորհակալ ենք քեզ, մենք էլ ենք ձեզ շատ շնորհակալ, որ օրը սկսում եք մեսեջ փիլիսոփայում եմ առավոտ, որովհետեւ գարուն է սկսվել։ Դե ինչ, հիմա գախնազերծեմ այսօրվա համեղ բաղադրատոմսի բաղադրիչները, որոնց արագ պատրաստելու եմ։ Հիմնականում ես հերոստատիտողներին առաջարկում եմ այնպիսի բաղադրատոմսեր, որ շատ արագ լինի, թանկ չլինի, տանը ինչ որ կա, սառնարանը բացանես, տեսնես բաղադրիչները ինչ կարելի է ինչի հետ խառնել եւ համեղ կերակուր պատրաստել հատկապես նախաճաշ, որովհետեւ առանց նախաճաշի տանից դուրս գալ չի կարելի։ Հարկավոր է ցիլի հերոստատիտողներ թթվասեր, կաթենից, հարկավոր է նաեւ բեկոն, որը բեկոնի նրբերջիկն է, մեր գործընկերոջ կողմից առաջարկված, անհրաժեշտ է մեզ ալյուր, մի երկու ճղշի գտալ գուցե մեկ, երկու ձեմ օգտագործելու, երկու լոլիկ մանր խորանարդիկներով կտրատելու եմ։ Կանաչին, որը կա իմ ձեռքի տակ, ինձ ամբողջությամբ ես կկտրատեմ եւ պին տեսակի պանիր, դեղին տեսակի պանիր քերիչով անցկացնելու եմ։ Ամենը խառնելու եմ, համեմելու եմ եւ արդեն տապակը պատրաստ է, մի փոքր կարաքով, դիթայուղով կտշտժացնեմ եւ կխառնենք կոտլետ ներկա պատրաստենք ճիշտ նախաճաշ։ Ես քանի որ ներկայացրեցի հենց այս պահին համեմունքներ, ասեցի որ համեմելու ենք։ Ես ասեմ, ինչ եմ այսօր առանձնացրել, ինչ իհարկե բազմազան տեսականին մեր էկրաններին կհայտնվի։ Երեք ներկայացրեցի դարչինը, ասեցի որ կա ամբողջական տարբերակ դարչինի, հիմա դուք կտեսնեք ձեր էկրաններին, ես այստեղ առանձնացնեմ, ասեմ դարչինը ունի յուրահատուկ իրեն բնորոշ դառնակ հացրահամ օդ, ես հիմա մկրատը կվերցնեմ, ասեմ որ օգտագործվում է, երբ որ շաքարը վազեք օգտագործում օրինակ մրգային ապուրների, կոմպոտների, մրգային ժելեների եւ իհարկե ես այսօր որոշել եմ պատրաստել այս դարչինն էլ sense բացանեմ թեյ։ Հիմա ես սա բաց կանեմ, մի փոքր կլցնեմ այստեղ, շատ անուշ բույր ունի, թեյ ենք պատրաստելու միասին եւ իհարկե այս տարբերակն եմ ընտրում անպայման, անիսոնը բազմաթիվ ազգերի մոտ գտել է լայն կիրառում, նա օգտագործվում է խոհարարության մեջ, հրուշակեղեն, տորթեր, միրոպեր, կարկանդակներ, թխվածքաբլիթներ, նույնիսկ սուկներ, ես երկու աստղիկները այստեղ կավելացնեմ եւ իհարկե սուրճ թեյ պատրաստելու համար։ Ես այսօր որոշել եմ անուշաբույր, քանի որ գարնան ծաղիկները մեզ արտնասնում են նման բույրերի զգացողություն, ես ուզում եմ իմ թեյն էլ այսօրվա վայելեմ հենց այս դարչնով, նույնիսկ կարող եք ավելացնել այսօրվա այս թեյի մեջ մեխակ, այնպես որ մեխակը նաև օգտագործվում է այն դեպքում, երբ որ օրինակ ասում են սխտոր եք կերել, մի քանի գլխիկով մեխակներ, գլխիկ նկատի ունեմ, այ այս տարբերակը լինում են մեխակներ, որոնք գլխիկները ընկած են լինում, պահում եք ձեզ մոտ եւ իհարկե ահա, կլցնեմ այստեղ, հասկացանք, թե ես պատրաստ է շատ անուշ է, սխտոր երբ որ ուտում ես, ասում են պայուսակնում կամ գրպանում, անպայման ձեռքի տակ ունեցեք, մենք կարող եմ, ահա, մեխակի այս տարբերակը, թե ես շատ, ահա, եվ այսպես,
ես թե ես թող թրմվի կվայելեմ, կհասնեմ, իհարկե մենք չենք մոռանում, որ ունենք Ակբար թեյ, բայց այսօր որոշեցի այս թեյը վայելել։ Ակբարն էլ ունի լայն տեսականի, մրգային, ծաղկային թեյ։ Հիմա ես կվայելեմ թեյս, Ակբար թեյի մասին խոսեմ, այս պայներ էկրաններին է, ասեմ, որ փորձում եք մեկ անգամ լայն տեսականոց, գտնում եք հենց այն մեկը, որը ամենաշատն եք սիրում, ավելի քան 50 տարի Հելյոնյան թեյերը առաջատար են, քանի որ մրգային, ծաղկային, սև ու կանաչ թեյերի լայն տեսականի առաջարկում 30 տարի հայկական շուկայում է, հավատարիմ հեռուստատիտողները գիտեն, որ փնտրում են քաղաքի բոլոր խանութներում, գտնում են ահա այս փաթեթավորված տուփերը, որի հայաֆիկացման պիտակի վրա գրված է արտադրող Ակբար Բրադաս ընկերություն, այո, քանի որ դրանց մեջ դուք կարող եք գտնել շահումներ։ Իհարկե կվայելեմ այսօր այս թեյը։ Դե ինչ, քանի որ խոսեցինք համեմունքներից, որ կարող եք նաև թեյ պատրաստել, դարչինը, որը ամբողջական է, որը փոշիացված է, կարող եք քաղցր ձեր աղանդերի մեջ օգտագործել, տեսականին լայն է, կարող եք համեղ կերակուրներ նաև պատրաստել, բազմազան ու յուրօրինակ են, ես իսկապես չեմ պատկերացնում իմ խոհանոցային օրը առանց Tonya's Family Company կողմից առաջարկված այդ բազմազան համեմունքների։ Ձեր էկրաններին է, ես էլ սիրով ներկայացնեմ, ասելով, որ չկա մի առավոտ, երբ չոք տվեմ այս համեմունքներից, ցանկացած բաղադրատոմսում կարելի է օգտագործել որևէ մի տեսակը։ Համեմունքները բազմազան են, այո, եւ յուրօրինակ ընկերությունը, արտադրությունն ու փաթեթավորումը իրականացնում է Հայաստանում։ Եվ ներկայացնում այդ տեսականին Զալատոյի ցեստը եւ Մասիս ապրանքանիշերով։ Հա, չմոռանամ ասել, որ արդեն հասանելի է Մասիս ապրանքանիշի կրուպեղենը։ Իսկապես չեմ պատկերացնում իմ խոհանոցային առավոտները առանց այս համեմունքների, որոնք յուրօրինակ են, բազմազան են եւ տարբերվող, այլ ավելի համեղ են դարձնում իմ կերակուրները։ Սա այսպես, ասեմ, որ նաեւ օգտագործելի եմ կաթենի, անարատ կաթից պատրաստված։ Հիմա մենք միասին բաց կանենք այս կաթենի, ներկայացնեմ մեր գործընկերոջը, կաթենի ընկերության կաթնամթերքը։ Կաթենին ունի իր սեփական կովերի ֆերման, ահ, կպատրաստենք շատ համեղ նախաճաշ, որը պատրաստված է իհարկե անարատ կաթից։ Կաթենին ունի, նշեմ, իր սեփական կովերի ֆերման եւ ամբողջ տեսականին արտադրվում է հենց իրենց գործարանում։ Անարատ կաթնամթերք, որը հանգիստ կարող եք գնել ձեր եւ ձեր երեխաների համար, մեկ անգամ փորձելով հավատացեք, այլևս չեք կարող հրաժարվել կաթենի համեղ տեսականից։ Այն շատ կարճ ժամանակում դարձել է մեր սիրելին։ Կաթնամթերքը հասանելի է ցանկացած Երևանյան սուպերմարկետում, ամենակարևորը համեղ է, անարատ է, պատրաստված է սիրով։ Դե ինչ, սիրելի հեռուստատիտողներ, եւ չմոռանամ իհարկե բեկոնը, որը մեր հավատարիմ գործընկերն է, երշիկը, մանր մարներ, խորանարդիկներով կտրատելու, իմ ձեռքի տակ կա այս տարբերակը։ Դուք կարող եք իհարկե ձեռք երշիկով պատրաստել, երշիկով պատրաստել են տեսականին, քանի որ լայն է, հենց այս պահին ձեր էկրաններին կհայտնվի, դուք էլ արդեն ընտրություն կարող եք անել, թե որ մի տեսակից այսօրվա իմ առաջարկած նախաճաշը կարող եք պատրաստել։ Բեկոն Product ընկերությունը հոգ է տանում իր սպառողների մասին, արտադրում է առօրյա սպառման մսամթերքի լայն տեսականի։ Ձեռք երշիկների լայն տեսականին պատրաստված բարձրակարգ մսից կդառնա ձեր ամբողջ ընտանիքի նախաճաշերի, ճաշերի, ընթրիկների սիրելի բաղադրիչը։ Բեկոնը ներպերշիկների մեծ տեսականի առաջարկում, կատնային, պաներով, հորթի, բավարական, վստահ ենք, որ բեկոնի ներպերշիկները կդառնա նաև ձեր դպրոցում ձեր երեխաների ընդմիջման անբաժանելի մասնիկը։ Շնորհիվ հարմարավետ փաթեթավորման, ներպերշիկները հարմար են բազմակի օգտագործման և պահպանման համար։ Ներպերշիկների լայն, թարմ տեսականին կարող եք գտնել Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Համբարձումյան 45, Դուրյան 37, Հուսան Շիրամի 57 հասցեներում եւ իհարկե Հայաստանի Հանրապետության ցանկացած սուպերմարկետում այս լայն տեսականին, որը հենց այս պահին ձեր էկրաններին է, դուք կարող եք գնել։ Դե ինչ, ինձ թվում է, մնում է ինձ ասել շնորհակալություն, որ մեզ հետ եք, մնացեք մեզ հետ, ես հակնեմ ձեռնոցները, անցնեմ աշխատանքի, որովհետեւ այն բաղադրիչները, որոնք դրված են իմ սեղանին, պիտի կտրատեմ, խառնեմ իրար, երկրորդ միացման ընթացքում կհասկանանք, թե ինչ ենք անում։ Մեկ անգամ եւս բարի լույս բոլորին։ Շնորհակալություն Սաթենին, հուսով ենք նախաճաշը շատ համեղ կլինի։ Մեր հեռուստատիտողներին էլ ասենք, որ մեր գործընկերն է Mobile Center խանութների ցանցը, բջջային հեռախոսների եւ աքսեսուարների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։
Եվ հանդիսանալով Samsung, Apple, Nokia եւ այլ համաշխարհային բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստանում, հաճախորդներին առաջարկում է միայն որակյալ ապրանք, տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից. Գնումները հնարավոր է կատարել նաեւ առցանց, ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ տարբերակով. Mobile Center երբ ընտրում ես լավագույնը։ Այո, եւ մարտի 2-ից ապրիլի 12-ը կանանց միամյակի կապակցությամբ ցանկացած smartphone գնելու դեպքում կստանաք նվեր անլար ականջակալ կամ արագ լիցքավորիչ։ Բարի լույս սիրելի հերոստատիտողներ, ապրիլի 5-ին Թերլեմեզյան ցուցասրահում տեղի կունենա արվեստագետ Գագիկ Չթչյանի ՀԲ խորագրով անհատական ցուցահանդեսի 60-ը եւ խորագիրը արդեն իսկ շատ հետաքրքիր է եւ այս ցուցահանդեսը յուրահատուկ ճամփորդություն է պատրաստել բոլոր ներկաների համար, ովքեր կտեսնեն եւ կզգան արվեստագետի առաջարկած իրականությունը, իսկ թե որն է այդ իրականությունը, արդեն կպարզենք մեր հյուրի հետ միասին։ Բարի առավոտ, պարոն Չթչյան, լավ ներկայացրեցինք։ Այո, իհարկե։ Եվ ՀԲ։ ՀԲ իհարկե։ Եվ ինչու ՀԲ։ Մենք օրինակ երեք երբ սենարը կարդում ենք, մեզ համար տպավորիչ էր եւ փորձում ենք հասկանալ ՀԲ-ի խորագիրը ինչպես է կընտրել։ Խոսենք ընդհանուր ինչ աշխատանքներ են ներկայացվել, նոր ասեք ինչու ՀԲ, թե պարզաբանեք։ ՀԲ-ն դե այսինքն իհարկե կոչվում է, ՀԲ-ն դե գյումրեցու բարբարը, ես ինքս գյումրեց եմ, որով ՀԲ-ն է։ Ցուցահանդեսը ներկայացվում է տարբեր տարիների աշխատանքներ, ընդհանրապես դիմանկարներ են։ Ինչ դիմանկարներ են։ Խարակտերնի։ Խարակտերնին լավն է։ Բնավորություն ունեցող դիմանկարներ։ Դուք նշեցիք, որ դուք Գյումրիից եք ու շատ հետաքրքիր է Գյումրին ինչ ազդեցություն է ունեցել ձեր վրա որպես արվեստագետ։ Աշխուժություն, ազատություն, ուրախությունը, հումորը։ Եվ դա ամբողջովին փոխանցվել է նկարներին։ Ակտիվություն եւ հումոր ինչպես է արտացոլվում ձեր դիմանկարներում, հետեւաբար դուք գտնում եք մարդկանց, որոնք հետաքրքիր դիմագծեր ունեն եւ նրանց նկարում եք։ Այո, այո, նկարում եմ իրենց տրամադրությունը, իրենց գյումրված ասած խասյաթը։ Որտեղից եք գտնում ձեր պերսոնաներին, ձեր կերպարներին, որտեղից եք գտնում։ Կյանքից։ Իսկ որ տարիքում որոշեցիք, որ պիտի զբաղվեք այս մասնագիտությամբ։ Այո, երևի չեմ հիշում, որովհետև 3 տարեկանից բուժ ժամանակից նկարել եմ ու չեմ հասկացել կոնկրետ որ ժամանակից այդ որոշվելա։ Երևի որոշվելա, երբ ծնվել եմ։ Որտեղ եք ավարտել։ Ավարտել եմ Մերկուրովի համանդրոցը, Գյումրի, այն ժամանակվա Լենինականի։ Իսկ նկարչություն։ Հետո Թերլեմեզյանում։ Թերլեմեզյան։ Հա, դե Մերկուրովն էլ է նկարչական դպրոցը։ Ո՞վ է ձեր վարպետը, որ կյանքում նա ձեզ այսպես լավ ադամանտը հղկեց եւ նաեւ որոշակի ուղություններ ցույց տվեց։ Երևի իմ ամենամեծ բարբետը բնությունն է։ Բնությունը։ Ունեմ սիրած նկարիչներ, որոնց շատ ավանում եմ, բայց որոնց որ հետո եմ հասկացել, որ սիրում եմ իրենց։ Բնությունը որտեղից է ոգեշնչվում, ուր է գնում։ Բնությունը սարերից, ձորերից, շատ տեղեր եմ եղել, շատ սարեր եմ բարձրացել, մեր մասիսն էլ նույնպես։ Արարատ լեռն եք բարձրացել։ Այո, ջան։ 15 թվականին, սեպտեմբերի 3-ին։ Եվ դա հետաքրքիր է, ինչ փոխեց ձեր կյանքում։ Ես չեմ եղել մեծ երազանք, բայց ասում են, ինչ որ բան փոխվում է։ Հա, շատ փոխվեց, շատ ես ավելի եղբայրացա սարերի հետ, նամանանդ մասիսի հետ, որովհետև բարձրանալուց ինքը կարող է ընտրի, ում թողնի, ում չթողնի, ինչ անի, ով բարձրանա, ով չբարձրանա, ֆիզիկական պատրաստությունը դա այդքան կարևոր չի։ Հոգեգան ավելի դենց։ Բայց ֆիզիկապես դժվար էր։ Չէ, ասի։ Շնչարականը մի քիչ։ Հետո որի չակ ձեզ մոտ ստեղծագործական ինչ որ նոր ընթացվեց։ Ոչ մենակ ստեղծագործական։ Բայց ինչ։ Նա եկին դա քեր ավելի դենց ինչ որ լույս տեսած, լույս ընդունած։ Մեր հայրենիքը մեր սերը դեպի մասիս, որ կա ամեն ինչի հանդեպ մենք տեստում ենք, ամենտեղ տեստում ենք մասիսը մեր Արարատը։ Հիմա այն հերոստատիտոները, որոնք ձեզ դիտում են եւ ամսի 5-ին հետաքրքրել եք եւ գալու են ձեր ցուցադրությունը դիտելու։ Շատ ուրախ եմ։ Հետաքրքիր է, դուք նրանց ինչ ունեք ասելու մինչեւ գալը, թե նրանք գան եւ տեղում ձեզ հետ շփվեն, օրինակ։ Թող գան, իմ նկարները կասեն։ Ուրախ եմ բոլորին տեսնելու։ Իսկ հետաքրքիր է, առհասարակ ինչ ակնկալիքներ ունեք այս ցուցահանդեսից եւ առաջիկայում կան մտքեր դուրս գաք արդեն երկրի սահմաններից։ Երկրի սահմաններից ահագին շուտ վանից դուրս եմ գալիս։ Իսկ ակնկալիքներ ուղղակի ես ուզում եմ ներկայանամ, քանի որ ես նոր եմ Թերլեմեզյանում, դեռ մի տարի չկա։ Ես ուզում եմ ուղղակի ներկայանալ Թերլեմեզյանի գոհեկաներին, ուսանողներին,
Իսկ ընդհանրապես շատ տեղեր։ Մենք ասենք, պարոն Չրչյան, որն է նկարչի լավ կարիերան։ Մորանալով գեղարվեստականությունն էլ, ով է լավ կարիերա անում, մենակ լրագրողների մեջ կարող են առանձնացնել, քաղաքական գործիչների մեջ, այո, երկիչների կատեգորիաներ ունի։ Ձեր նկարիչներում ով է լավ կարիերա անում։ Ըստ ոմանց նկարչության մեջ պետք է լինի այդ հասկացությունը, շատերի մոտ կա իհարկե, իմ մոտ չկա այդ հասկացությունը։ Լավ, ով է հաջողված նկարիչը ժամանակակից այսօր։ Մեր հայերի մեջ թե ընդհանուր։ Մեր հայերի մեջ, մեր իրականությունում ժամանակակիցներից, եթե հաշվենք Արշիլ Գորկի, Սարյան, Մինաս, հրաշալի նկարիչներ են։ Ժամանակակից մեզ հետ այսօր ապրող, նաև դա նկատի։ Մեզ հետ այսօր ապրող։ Մեր կողքին, որոնք դուք տեսնում եք, որ նրանք ունեն դաղ։ Շատ են, բայց այդպես կոնկրետ ինչ-որ անուններ չեմ կարող ներկայացնել։ Նկարիչները համերաշխ են միմյանց հետ ընդունելու, միմյանց արվեստը գնահատելու, բոհեմական երեկոներ ունենում եք, հավաքվեք, միմյանց կտավները ցույց տաք, զրուցեք։ Այո, իհարկե, հավաքվում ենք, ընտրում ենք, իրար հետ նկարում ենք, երգում ենք, պարում ենք։ Դուք նկարիչների միության անդամ եք։ Ոչ։ Ինչու՞։ Մեր Հայաստանի նկարիչների միության անդամ չեմ, համաշխարհային միության անդամ։ Համաշխարհային նկարիչ։ Ինչ է պետք այդ համաշխարհային նկարիչների միությունում հայտնվելու համար։ Ոչ ման։ Ուղղակի գրանցել։ Ցանկություն, լիքը նկարչություն։ Շատ հեշտ եք պատասխանում ամեն ինչին, պարոն Չերչյան։ Հեշտ եք հայտնվել, իսկապես ուզում ասեմ։ Թե ձեզ մոտ լավ է ստացվում նկարելը, որը բացում է դռները դեպի օրինակ այդ ճանապարհներ։ Երևի ջան, ուղղակի ազատ եմ մտածում, համար ազատությունը դա ամենակարևորն է։ Իսկ առհասարակ ինչով է լեցուն ձեր առօրյան և դուք ինչից եք ոգեշնչվում, որպեսզի հետո դա կարողանաք արդեն իսկ կտավների վերածել։ Ոգեշնչվում եմ ծիածանից, ծաղիկներից, գարունից։ Իսկ ծմրանը։ Ձմրան է դա ամեն ինչը կարելի է տեսնել։ Նկարիչը մոտ ֆանտազիան ենք անում, մեծաբար ամավարգան կարաս տեսնել։ Դուք դեթեսեք։ Ձմրան ծրդինել կարաս ծիածանը տեսնել։ Մենք խոսեցինք իրականությունից եւ հետաքրքիր է ինչպիսին է իսկապես ձեր իրականությունը եւ ինչպիսին եք դուք տեսնում այս աշխարհը։ Մի քիչ ֆանտաստիկ է իմ իրականությունը, ֆանտազիան շատ է։ Դες վարչի, որ դուք ապրում եք օրինակ ֆանտաստիկ իրականությունում եւ տեսնում եք մեծ սովորական մահկանացուներից օրինակ։ Չէ, հակառակ դա ավելի հեշտ է։ Ավելի հեշտ է։ Հետաքրքիր է նաև մենք շատ հիմա տարբեր ժամանակներում ենք ապրում եւ շատ խնդիրներ կան եւ այդ խնդիրներն ինչպես են անդրադառնում հենց ձեր ստեղծագործական ընթացքին։ Դուք շատ մանավանդ որ ունեք այդ բանաձևերը ավելի, չգիտեմ, ալտերնատիվ ազատ մտածելու եւ թեթեւ լինելու։ Այո, դե իմ մոտ ավելի սուր է դա, ամեն ինչը ընկալվում, ընդունվում իհարկե, որը որ ազդում է նկարչության վրա, ավելի էմոցիոնալ։ Էմոցիոնալ ու ըստ ոմա նկարչությունը ոչ թե գեղեցիկը, սիրունը կամ տխուրը կամ պատերազմը եւ այլ եւ այլ, ամեն ինչն է լազդում են, բայց ամեն ինչը իր ձեւով դու ներկայացնում ես ու նկարը ոչ թե պետք է լինի գեղեցիկ, որ նայես հրճվեսի անաս, այլ նկարը պետք է իր դուխն ունենա, իր տեղկավոր պետք է նայես նկարին փշակ խաղվես, տեղկավոր սիրարվես, տեղկավոր վախենաս, կարող է նկարը ինքը իր կյանքը պետք է ունենա, դու ստեղծում ես նկար, որը որ ապրում է իր կյանքը։ Ու ամեն անգամ այդ սիրուն նկարչությունը, սալոնային նկարչությունը ես այդքան չեմ ընդունում։ Իսկ ի՞նչն է ձեր համար հայրենիքը։ Հայրենիքը իմ տունն է, հայրենիքը իմ հողն է, հայրենիքը իմ Արարատն է։ Ո՞ն է եղել ձեր ամենատպավորված ցուցադրությունը, ցուցահանդեսը, որտեղ ներկայացրել եք եւ այդ օրը դուք ձեզ շատ լավ եք զգացել։ Դու ես հասկանում եմ, դուք միշտ եք ձեզ լավ զգում, բայց այդ օրը առանձնացած շատ եմ եղել, 20-ից ավել անհատական ցուցահանդեսներ եմ ունեցել, շատ եմ եղել, բայց ամենավերջինը, որ ես տպավորվեցի, մոտավորապես մի ամիս առաջ էր, ես իմ ծննդյան օրը Միքելանջելոյի Սիքստինսկի կապելայի տակ էի, այդ ժամանակ ես այդ ձև զգացողությունը չէի ունեցել։ Պարոն Չեչյան, ի՞նչն է կարևորը այս կյանքում։ Դուք կարողանում եք մարդկանց ֆանտաստիկորեն նկատել, տեսնել, դա ձեր կտավներում երևում է բնություն, բայց ի՞նչն է կարևորը։ Ինձ թվում է ամենակարևորը մարդու պարզությունն է։ Պարզությունը, պարզ ասելը, պարզ բացադրվելը, պարզ ներկայանալը։ Պրիմիտիվ հասկացողությունը մի քիչ հատ հասար հագա, բայց դա ամենակարևորն է, ամենամաքուրն է։ Մի հարց էլ, հետաքրի այսօրվա ցուցադրությունները, որոնք տեղի են ունենում, երբեմն մարդիկ նոր հեծանիվներ են հորինում, որպեսզի այդ ցուցադրությունները լինեն օրիգինալ, տարբերվող։ Դուք ինչ եք արել, թե այդ առումով ձեզ համար ցուցադրությունը այն մինիմալիստականն է, պատերին կախված եւ այլն։ Չէ, շատ տարբեր բաներ արվել, բայց ինձ իմ համար բաղված ցուցահանդեսին, օրինակ իմ սաները, իմ ուսանողները հրաշալի սյուրպրիզ մատուցեցին, երկեց ուզում են երկել Կոմիդասից խոր, հավաքվեցին, հենց մեր նկարիչ երեխաները, որ հրաշ գողը ես երեկ որ փորձին միամիտ ներգայ էի, հազիվ զսպեցի իմ արդյունքները,
Rășali erihaner, rășali zevov cadarul meu, pentru că vara e te care regal, care reg de del. Mengzez vara martu, mengzez la vor. Rășali orenc. Vor duca în cane emoționez, dar na cheto, el este echta gurtec. Zez nu impe să rășalu vem, martu vem rășali orenc. Șați noi acaluțiun. De in ce bun vara că linii terle mezeanum, care o regnal, e ta cricir motețum nerint, anul tăi vinci hartune, parun ce ceanin că te-a făcut. Բարի առավոտ։ Բարի լույս։ Անցնենք առաջ եւ հիշենք Tonyas Family Company-ն, այն ներկայացում է համեմունքների մեծ եւ բազմազան տեսականի, որը ներկրում է աշխարհի բոլոր համեմունքների մայրաքաղաքներից եւ արտադրությունը փաթեթավորումն էլ իրականացվում է այստեղ։ Եվ մենք արդեն չենք պատկերացնում Սաթենիկի ուտեստները առանց այս յուրահատուկ համեմունքների, որոնք իսկապես անկրկնելի համային երանգներ են հաղորդում մեր առավոտներին։ Tonyas Family Company-ն բացի համեմունքներից առաջարկում է նաև կրուպեղենի մեծ տեսականի մասիս ապրանքանիշով։ Դե հիմա տեղափոխվենք խոհանոց և տեսնենք, թե ինչ է հաստրել Անիլ Սաթենիկ այս ընթացքում։ Մանրամասներ կներկայացնի նաև պատրաստման ընթացքից։ Սաթենիկ, սիրով փոխոսքը փոխանցում ենք քեզ։ Ես էլ շնորհակալ եմ խոսքը փոխանցելու համար։ Գրեթե բաղադրիչները, որոնք թվարկեցի քիչ առաջ, հաստրել եմ կտրատել։ Շունչ չեմ քաշել, թե ես չեմ վայելել, կարող եմ ցույց տալ։ Իդեպ որ պատրաստեցի ակբար թեյի սև թեյն եմ ավել ճիշտ օգտագործել, մեջ արդեն ավելացրել եմ անիսոնը, մեխակը եւ դարչինը, որը էլ ավելի անուշ բույր է ստացել, հենց գարնան իմ այսօրվա տրամադրության համար։ Մի կումս անեմ, ասնեմ աշխատանքի։ Իսկապես շատ յուրօրինակ հետաքրքիր համ է ստացվել։ Հակնեմ երկրորդ ձեռնոցը։ Մեզ այսօրվա համար հարկավոր է բեկոնի բժշկական երշիկը, որը հասցրել եմ կտրատել այս ափսեի մեջ, ես կլցնեմ ձու, երկուսը կկոտրենք։ Միասին հիմա հավասար կաշխատենք։ Շատ պարզ բաղադրիչներ են հարկավոր այսօրվա նախաճաշի համար։ Հիմա ես կվերցնեմ պատառաքախ, կխառնեմ։ Համեմունքները շատ պարզ են. Սև պղպեղ եւ աղ։ Լավ հարելուց հետո ավելացնելու եմ երկու ճաշի գդալ թթվասեր, Կաթենի կողմից առաջարկված անարատ կաթից պատրաստված թթվասերը։ Իհա դա էլ ենք խառնելու։ Հետո արդեն կտրատած խորանարդիկներով կտրատել եմ եւ լոլիկը դասական տեսակի եւ իհարկե արդեն բեկոնի երշիկը։ Սա էլ հարենք միասին։ Ճիշտ նախաճաշ է, վիտամիններով հարուստ, վիտամինը ապահովում է կանաչին լոլիկը, իսկ սպիտակուցները ձուն եւ Կաթենի կողմից առաջարկված թթվասերը։ Կավելացնեմ սա, արդեն վերջից տակ կա գթալ, գթալով կավելացնեմ։ Շատ համեղ է լինելու, կոտլետներ են կանաչին, ինձ ձեռքի տակ կար համեմ եւ սամիթ, դա ավելացրեցի, լոլիկը եւ իհարկե քերիչով միասին կանցկացնենք պանիրը։ Այս դեպքում կարող եք օգտագործել նաև սպիտակ պանիր։ Հիմնականում ես առաջարկում եմ հեռուստադիտողներին դեղին տեսակի պանիր, բայց շատ հանգիստ կարող եք օգտագործել դեղին սպիտակը, ինչը որովհետև ունի աղիություն իր մեջ, իսկ այս սպարագայում կարող է շատ հանգիստ այդ սպիտակ պանրի մի քիչ ավելի աղի փաստը օգնի էլ ավելի հետաքրքիր համ ստանա նախաճաշը։ Ինձ թվում է մոտավոր 50 գրամ քերիչով անցկացրեցի, 50-ից 70 գրամ, լավ։ Եվ իհարկե սա մի կողմ կդնեմ, կավելացնենք միասին երկու ճաշի գդալ, ոչ ավել, ալյուրը։ Հիմա լավ խառնելի եմ, սա էլ մինչև խառնել է իհարկե, մի փոքր արդեն ես կարակը այստեղ դրել եմ, հալվել եմ, կավելացնեմ ձիթայի ուղը, ինչպես որ ես նշեցի, մի փոքր ձիթայուղ եւ կարակ։ Կարող եմ կրակը մի հատ էլ ավելացնել, բավական է։ Եվ իհարկե արդեն հանգիստ կարող ենք խառնել։ Ավելացնեմ մի փոքր աղը, շատ չէ, չէ շատ եղավ, մի րոպե։
Այսինքն են բավականեր։ Եվ պղպեղը, սև, Տոնյանց Family Company կողմից առաջարկված աղացած պղպեղը, օգտագործեցի։ Մեր հիմա արդեն կարող եմ լավ խառնել։ Եթե իհարկե ուզում եք ավելի շատ կոտլետներ ստանալ, մոտ ավոր 10 հատ, օգտագործում եք ամենչը երկուական կամ երեքական, քանի որ ես օգտագործեցի երկու ձու, ավելացրեցի երկու ճաշի գթալ ալյուր, ավելացրեցի կեսը, ոչ շատ, բեկոնի բժշկական երշիկը կարող եք հանգիստ, խոզապուխտը բեկոնն է օգտագործել, նրբ երշիկների այդ լայն տեսականին, որ առաջարկում է կատնային, ծերուցքային, այնտեղ տեսակները լայն են, կարող եք որը ուզում եք պանրային օգտագործել, ինձ թվում արդեն բավական է։ Հիմա, քանի որ ուզում եմ էլ ավելի բարձրացնել կրակը, գթալով լցնելու ենք, տափակացնելու ենք, կոտլետի տեսք ենք հաղորդելու և կափարիչով փակելու ենք։ Բաղադրիչները, ինչպես հասկացաք, կարող եք ինչ որ ձեր սառնարանում կա, ձեր ձեռքի տակ կա, խառնել և պատրաստել նախաճաշը, որը կարող եք նույնիսկ մի քիչ շուտ արթնանաք երեխաների հետ այս տարբերակը դպրոցում ընդմիջման համար դնել, որպեսզի իրենք մայրիկի պատրաստած ուտեն։ Ես հիմա կփակեմ, կափարիչով ուշադիր եմ լինում և այս պահին ուզում եմ ներկայացնել մեր գործընկերոջը, Սուշեֆ Գուրման բուտիկի լոբիները, ոլորները, ասեմ, որ Վահանը վաղը լինելու է այստեղ, միասին ենք պատրաստելու, ապուրի օր է լինելու, այս պահին ձեր էկրաներին է ամբողջ տեսականին, ես սիրով ներկայացնեմ մեր գործընկերոջը, ասեմ, Սուշեֆ Ֆի գործընկերն է, իտալական Օսոլե ընկերությունը, ներկայացված ապրանքատեսակները իտալական տեղական մաքուր բերքից են, որոնց հետ ձեր կերակուրները կդառնան անկրկնելի, լոբիների տեսականուց մինչև ոլոր և սիսեր, նուշի պիստակի կրեմից մինչև նուշի պաստա, կարմիր և դեղին լոլիկներից մինչև պիստակի պաստա։ Այս բոլոր ապրանքները իտալական Նեապոլի դաշտերի մաքուր և հատընտիր բերքից են։ Նրանք կդառնան լավագույն ընտրությունը ձեր ուտեստների համար։ Այցելեք Սուշեֆ Գուրման բուտիկ Երևան Քոչար 23 կոտրակ 4 հասցեում կամ զանգահարեք 015 90 60 90 հեռախոսահամարով։ Սուշեֆ Գուրման, քո ընկերը խոհանոցում։ Դե ինչ, մեր ընկերը վաղը կլինի մեր խոհանոցում, միասին ապուր կպատրաստենք, քանի որ խոստացված ապուրը շատ համեղ է լինելու, ասես կմտածեմ, թե ինչով կարող ենք ապուր պատրաստել։ Դե ինչ, այս պահին մինչ կպատրաստվի կոտլետները, համեղ, ուզում եմ ներկայացնել մեր գործընկերոջը, խոսքը դարույնքի մասին է, որը առաջարկում է թխված կաբլիտներ, 4 տեսակի, այս պահին կլինի ձեր էկրաններին, ես էլ սիրով կարող եմ ներկայացնել։ Հավատարի մնալով իր սկզբունքներին, դարույնք ընկերությունը այսօր սպարողի ներկայացնում է իր նոր արտադրանքը, Կարմելիտա, թխված կաբլիթը, որը գեղեցիկ փաթեթավորմամբ արդեն վաճառքում է 4 տարբեր համերով։ Կարմելիտայի հիմնական բաղադրիչը վարսակն է, որը համադրված է չամիչով, պնդուկով, գետնանուշով ու կտավատի և քունջուտի սերմերով։ Թխված կաբլիթները այս բաղադրության շնորհիվ բարելավում են մաշկի որակը, նպաստում քաշի կորստին։ Կարմելիտան նաև հասանելի է բոլոր սուպերմարկետներում։ Թե ինչ, ինձ թվում է այն տնային տնտեսուհիները, ովքեր հենց այս պահին մեզ դիտում են, եթե չգիտեին այդ մասին, որ այո, այս թխված կաբլիթները մաշկի որակը բարձրացնում են, հատկապես գեղեցիկ կազմվածքը պահում և պահպանում են, անպայման նրանք ձեռք կբերեն և կվայելեն իրենց թեյի և սուրճի հետ։ Դե ինչ, խոսք արդեն հանգիստ կարող եմ փոխանցել իմ գործընկերներին, կոտլետը ես արդեն վերցնեմ, որպեսի մյուս կողմի վրա թեքեմ և իհարկե խոհանոցս հավաքեմ։ Համեցեք արտակ, արև խոսքը ձերն է։ Շնորհակալություն, Սաթենիկ։ Մենք անհամբեր սպասում ենք մեր նախաճաշին և նախաճաշելուն, այո։ Առհասարակ մենք մեր առավոտները առողջ ենք սկսում, իսկ առողջ, օգտակար և համեղ առավոտները սկսվում են կաթնամթերքից, այն էլ երբ 100% բնական է և արտադրվում է Ծաղկաձորի անտարաշատ սարերում։ Մեր խոհանոցում ներկայացված է Կաթենի ընկերության հարուստ տեսականին, որը հանգիստ կարող եք գնել թե ձեր և թե երեխաների համար, քանի որ այն իսկապես անարատ է։ Հիմա շատ սիրել է հեռուստադիտոններ, մեր նոր զվարճալի էջի մասին ենք ուզում խոսել, վստահ եմ այն դուք հասցրել եք սիրել, էջը կոչվում է հարցական, մինչև դա խնդրում եմ արև պատասխանիր իմ հարցին, մեկ ամիս աշխատավարձը կարտոֆիլով, թե կծու աջիկայով, գնաց ժամանակը, թք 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 թք
Աշխատավարձը լինի ամեն դեպքում։ Աշխատավարձը լինի, բայց պիտի ինտրես։ Թե ինչպես կլինի, դա թողնում եմ կամ աջիկա, կամ կարտոֆիլ, ընտրեիր։ Կարտոֆիլ։ Դե, հիմա տեսնենք, թե Գևորգ Մարտիրոսյանը ինչպես է պատասխանել մեր հարցերին։ Բարև ձեզ, Գևորգ, պատրաստ եք մեր հարցերին։ Պատրաստ ենք։ $1,000,000 դիմաց ելույթ սաունայում, թե անվճար ելույթ Գրեմիի բեմում։ Միանշանակ Գրեմիի բեմում։ Կիսամերկ տեսահոլովակում, թե հագուստով թութքի մոմիկի գովազդում։ Բայց մի հատ էլ ասած, չէ։ Կիսամերկ տեսահոլովակում, թե հագուստով թութքի մոմիկի գովազդում։ Կիսամերկ տեսահոլովակում։ 1 տարի առանց ինտիմ կյանքի, թե առանց ինտերնետի։ Առանց ինտերնետի։ Ճակատին փոքրիկ դաջվածք, թե ամբողջ մարմնի վրա կենգուրու։ Կենգուրու։ Այո։ Չէ, երևի ճակատին փոքրիկ դաջվածք։ 1 տարի տնային կալանք, թե 1 ամիս դաժան բանտում։ 1 տարի, 1 ամիս դաժան բանտում։ Եվոր, սող կուտեք ռոմանտիկ հանդիպումից առաջ, թե սրտոր գործնական հանդիպման գնալիս։ Սրտոր գործնական հանդիպման գնալիս։ Կուզեք լինել շատ հարուստ տատիկ, թե գեղեցիկ կազմվածքով, բայց աղքատ տղա։ Գեղեցիկ կազմվածքով, աղքատ տղա։ Մշտական ադամի։ Ոսկամ էլի։ Մշտական ադամի ցավ, թե ամեն առավոտ մշտական տուն վերանորոգող հարևաններ։ Չէ, տուն վերանորոգող հարևաններ։ Ադամի ցավը միշտ։ Ունենալ մաս թողնող շուն, թե իր զուգարանի տեղը այդպես։ Ինչ շուն։ Ունենալ մաս թողնող շուն, թե իր զուգարանի տեղը այդպես էլ չսովորող կատու։ Չէ, մաս թողող շուն։ 1 ամիս անմարդաբնակ կղզում Արմ Կոմեդիի Սերգեյի, թե Քիմ Քարդաշյանի հետ։ Այդ ինչ հարց է տանաշեն։ Պարս չի, որ երկրորդը։ Քիմ Քարդաշյան, կաման։ Շատ մեծ քիչ, թե շատ մեծ ականջներ։ Շատ մեծ քիչ, թե շատ մեծ։ Ինձ թվում է երկուսն էլ։ Մեկը միշտ կհրաժարվես մսից, թե շոկոլադից։ Մսից։ Ամեն ամիս աշխատավարձը կարտոֆիլով, թե կծու աջիկայով։ Կլինք ես մի քիչ նրանց, մի քիչ նրանց էլի, որ իրար հետ կոնե մի բան ասի։ Հարսանիքից խորովածը վառեն, թե տորթը շուրտան։ Խորովածն էլ վառեն, տորթն էլ թե շուրտան։ Չէ, խորովածը թե վառեն, պրոբլեմ չկա։ Գևորգ, կինը օրերով գուլպաները չփոխի, թե անդրավարտիքը։ Գուլպաները։ 1 ամիս բոլորին ցանկացած պարագայում ասել այո, թե ոչ։ Ոչ։ Կինը ամբողջ գիշեր կրացնի, թե միշտ ուտելիս ճպճպացնի։ Ոյ, չէ կա դե։ Դե լուսը ճպճպացնի։ Շնորհակալություն, Գևորգ։ Շնորհակալություն նաև ձեզ, բայց ինչ հաղորդում ես, ես ինձ էլ չհասկացա։ Շնորհակալություն, որ հումորով են մոտենում մեր հյուրերը, ինձ թվում է մենք փոքր ժամանակ ես խաղը խաղացել ենք, չէ՞, որ կուզենայիր մազերիդ փոխարեն, օրինակ խառը կանաչի լիներ եւ այլն։ Հիմա վերադառնանք մեր տաղավար, մեր գործընկեր Սուշեֆ Գուրման Բուտիկը այսօր եկել է նորույթով իտալական Ոսոլե ընկերության համեղ տեսականիով։ Ոսոլե։ Այո, իտալական ապրանքանիշը ներկայացնում է իտալական տեղական մաքուր բաղադրիչները՝ կարմիր, սպիտակ եւ կանելինի լոբիներ, սիսեր, վոլոր, դեղին եւ կարմիր լոլիկներ, պիստակի կրեմ, նուշի եւ պիստակի պաստաներ։ Նապոլի, Նեապոլի դաշտերում աճեցված լավագույն տեսականին կդառնա ամենատարբեր ուտեստերի անփոխարինելի բաղադրիչը։ Պատվիրեք իտալական իսկական բաղադրիչները Սուշեֆ Գուրման Բուտիկում են զանգահարելով 015 90 60 90 համարով։ Բարի առավոտ, շատ սիրելի հեռուստադիտողներ, Գարնանային եղանակ է ամենուրեք, իսկ Գարնանը, երբ լավ իրադարձություններ են կատարվում, մեր տրամադրությունը ավելի է բարձրանում։ Մայրության և գեղեցկության տոնին ընդառաջ ապրիլի 5-ից 8-ը Նկարիչների միությունում տեղի կունենա 5-րդ եղանակ խորագիրը կրող, բայց
8 կին արվեստագետների աշխատանքների ցուցահանդեսները, ցուցահանդեսը եւ սիրով ներկայացնենք մեր ներկայացուցիչներին, նրանք կպատմեն։ Մեր տաղավարում են ցուցահանդեսի մասնակից հեղինակ նկարիչներ Մարինա Վաղարշյանը, բարի լույս, եւ Ալիսա Շիրխանյանը, բարի լույս։ Ուրախ ենք ձեզ հյուրընկալել, ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Լավ եք ձեր օրը։ Այո, դրամադրություն։ Ինչպե՞ս է ձեր դրամադրվածությունը մինչև ցուցադրությունը, հետաքրքիր է, հուզվում եք, ինչ ապրումներ ունեք։ Իհարկե, վստահ ենք, սա ձեր կյանքում առաջին անգամ չէ, բայց ամեն անգամ ինչպես է զգացողությունը։ Սպասումներով եւ ակնկալիքով, որ հանդիսատեսը հաճույք կստանա եւ կվայելի, ինչն էլ շատ ցանկալի է։ Իսկ դուք ինչ ապրումներ ունեք այս պահին մինչև։ Դե նկարչի համար միշտ հաճելի է ցուցադրվել եւ ամեն անգամ ոնց որ քնության գնաս։ Եվ այդ քնությունը տարբեր է լինում, տարբեր գնահատականներով, բայց բոլոր դեպքերում գարունը շատ լավ ժամանակ է երևի, որտեւ ուրիշ զգացմունքներ են առաջանում, ավելի գարնանային լավ տրամադրություն եւ հույսով եմ, որ ցուցահանդեսը լավ կանցնի։ Իսկ ինչով է հետաքրքիր լինելու ցուցահանդեսը եւ գուցեև նաեւ շատ տարբերվելու։ Իհարկե, ուտ կանանց միախմբումը մեզ համար եւ տարօրինակ է եւ հետաքրքիր, այս պարագայում արվեստագետ կանայք բարձ չէր, դուք բոլորդ անհատականություններ եք, դուք բոլորդ ունեք ձեր ձեռագրերը, ինչպես եք դուք ձեզ համախմբել հենց այդ ուտը։ Բանը ես ասեմ։ Այո։ Մեզ երկուսիդ պատասխանն էլ այս դեպքում հետաքրքիր։ Բանն նրանումն է, որ մեր ռեկավարը, որը Էլիկին է, Գանե Դավթյանը, ինքը բոլորիս առանձին-առանձին է, ուրեմն, ճանաչել։ Առաջին անգամ եմ տեսնում Ալիսային, իդեպ ես շատ ուրախ եմ։ Այսօր։ Այո։ Մենք բոլորովին ես օրինակ տեղյակ չեմ, թե ինչպիսի նկարիչուիներ են լինելու, եւ դա շատ հետաքրքիր է ինձ համար։ Որովհետեւ առաջինը կին նկարիչը, դա իհարկե չի կարելի դասել նկարիչը կին է, օրինակ ըստ ինձ տղամարդ կին արվեստագետ կարևոր չի, կարևորը ինչպիսին նա։ Բայց մի տեսակ այդ եւ կինը, որ նկարում են, ավելի գեղեցիկ է, ուրիշ բան է։ Այստեղ ուրիշ բան կա, նկարչությունը դա լուրջ արվեստի ձևերից է, գուցե նաև ամենախորը եւ ամենա կարևոր։ Մենք ծերային տարբերություն չդրեցինք, դիտեք, դու կարասնացրեցիք, հետաքրքիր է ինչու։ Օկեյ, չէ, դե որտեվ աղջիկներ, որտեվ բան։ Դե գուցե դա որպես նվեր է Գայանե Դավթյանի կողմից, որ աղջիկներին այսպեսի մի նվեր տանի։ Դուք ինչ եք մտածում հետաքրքիր։ Գայանե Դավթյանը համադրողն է այս միջոցառման, իսկ կազմակերպությունը ArtPR կազմակերպությունն է, որը իր տասնամյակի գործունեության տասնամյակի հետ կապված անում է բարեգործական միջոցառում։ Գայանե Դավթյանը համակարգել է, մեզ հավաքել, իր մտահղացմամբ անվանումը դրել, ինձ էլ շատ հետաքրքիր է ինչ սկզբունքներով եւ ինչու։ Դուք տեղյակ չեք։ Չէ, ես վաղը կիմանամ։ Ես վաղը կգնամ ցուցահանդեսի, այո, ես։ Հիմա որ մենք դեզ հարցնենք, ինչու 5-րդ եղանակ այս պատճառով։ Ես չգիտեմ ու ինձ էլ շատ հետաքրքիր է։ Եկեք ստեղծագործենք։ Եկեք նկարենք։ Եկեք հաշվառնելով յուրաքանչյուրը ձեր Ես ուզում եմ պատասխանը գտնել բաղը, տեսնելով այդ ամբողջը ու հասկանալով, փորձելով հասկանալ Գայանեին, թե ինչու 5-րդ եղանակ։ Հետաքրիր անում եք ինքը ընտրել։ Ենթագիտակցություն գոյություն ունի ընդհանրապես եւ ինտուիցիան, որը շատ ամոթ է կանանց, ավելի ինտուիտիվ զգացմունքները կանանց մոտ ավելի զարգացած են։ Ինչ նույնպես այդ 5-րդ ինչպես ասեցի եղանակը շատ հնարավոր է հենց դրա հետ է կապված, այսինքն թե ինչպիսի զգացմունքներ մենք ունենանք հենց այդ ցուցանդեսի Ձեզանից յուրաքանչյուրից, քանի նկար է ցուցադրվելու։ Դա էլ չգիտեմ։ Չէ, չէ, ես 6 նկար ունեմ։ 6 նկար եք ցույց տալիս։ Ինձ մոտ 5 է։ 5 է։ Ինչպես եք ընտրել։ Դուք եք ընտրել։ Ձեզ դա քննարկել։ Ես եմ ընտրել, այո։ Ես ինքս երկար մտածեցի արժի այդ նկարները, իմ վերջին նկարներն են 4-ը, ես փորձում էի չցուցադրել, բայց գայթակղությունը այնքան մեծ էր ցուց Երբ նկարիչը ստեղծագործողը, երբ ստեղծում է ինչ-որ բան, նա ուզում է ցույց տալ եւ ասել՝ տեսեք ինչ եմ ստեղծել։
Այդպես էլ ես չդիմացա այդ գայթակղությանը եւ այդ 4 նկարները որոշեցի ցույց տալ, եւս 2 նկար ավելի վաղուց։ Իսկ ի՞նչ թեմատիկ ուղղվածություն ունեն ձեր նկարները։ Գիտեք, տարօրինակ կհնչի, բայց ես ասոցիացիաներ այդ նոր նկարների իրար հետ կապ չունեն, բայց խավարում եւ ջինս։ Փորձեք պատկերացնել։ Չգիտեմ, ես ինքս չեմ։ Կարևորը վերջում լավ ենք պատկերացնում։ Վերջում, հա։ Վերջում Երևան, հա։ Դուք ինչ նկարներ եք առանձնացրել, որ պետք է տեղ գտնի այս ցուցադրությանը։ Գիտեք, կին Երևի կինը առաջնահերթային թեմայի տեսակետից։ Այնտեղ բարդ կոմպոզիցիաներ են։ Ամենապարզը դա Երևի հարսանիք մեծ կտավ եմ նկարել, բայց դա ամեն մի պերսոնաժ եւ ամեն մի դրվակ դալիս է մտածելու համար մի այնս հնարավորություն, որ մարդ ինքը մտածի, թե ինչի եմ ես դա նկարել, ենթադրենք ես նկարել եմ ժամացույց եւ ծտեր դրա կողք, այսինքն սիմվոլիկայով, որ ժամանակը թրչում է ինչպես շատ արագ կարող է դա։ Ձեր կյանքն էլ այդպես արագ թրչել, երբ հիմա հետադարձ հայացք եք նետում, տարիներ, ուսանողություն, հաջողություն, առաջին ցուցադրություն, առաջին թանկ կտավի վաճառք։ Այ դա շատ լավ եք ասում, շատ իհարկե միշտ հիշում ես, լավ պահերը միշտ հիշում է, բայց լավ եղել են նաև շատ վատ պահեր, երբ որ ճիշտ է, որ եթե ժամանակը արագ է թրչում, նշանակում է հետաքրքիր ես ապրում կյանքը։ Այո։ Նշանակում է իրադարձությունները շատ են եղել։ Թվում է, որ արագ է թրչում։ Խնդրում եմ ասացեք, մենք օրինակ երգիչներին, երգիչների կարիերային հետևում ենք, գիտենք, մեկ-մեկ նրանք ուրախ են, մեկ-մեկ տխուր։ Գիտենք նրանք երբ են թաղցում, բայց ին նկարիչների հետ մենք քիչ ենք առանջվում, մենք չգիտենք դուք ինչպեսին եք։ Ընդհանրապես նկարչության նկատմամբ շատ իհարկե կին ու նկարիչը մեզ մոտ Հայաստանը դժվար էր ընկալել, ես հիշում եմ փոքր ժամանակ Տերեզա Միրզոյանի մասին մեր բարեկամ ասեց, ինչպես կարելի է, որ կինը լինի քանդակագործ։ Հիմա փառք Աստծո, մենք արդեն այդ գենդերային հարցը չունենք եւ փառք Աստծո, մենք արդեն անցել ենք այդ փուլը։ Բայց ուսանողական տարիներին դուք ունեցել եք, որ ձեզ առանձնացնեն որպես կին նկարչուհի։ Առանձնացրել են այն իմաստով, որ տղաները մեր կուրսի շատ հոգատար էին մեր նկատմամբ։ Քանի աղջիկ էր ուսանողը։ Ինձ շատ է բախտ բերել, 7 տղա, 1 աղջիկ։ Իսկ ձեր կուրսը ինչպես է դասավորվածությունը։ Իմ կուրսում սովորել են տնտեսագետներ եւ հոգեբաններ։ Օ, իսկ դուք ինչ եք մասնագետ ությամբ տնտեսագետ եմ, հոգեբան, նկարչությունը պատահաբար է բացահայտվել։ Նույնիսկ հոբի չէ, ուղղակի մի ճակատագրական բերումով մի աղջիկ, ընկերուհի աղջիկ, որի հետ շփվել եմ ընդամենը 30 օր, ինձ դրթեց նկարելու, ասաց՝ դու շատ քեղեցիկ ես խոսում, վստահ եմ կարող ես նկարել։ Ես հավատացի ու նկարեցի։ Քանի տարեկանից սկսեցիք նկարել։ Ես այդ ժամանակ, դա 25 տարի առաջ էր, այսպես ասեմ, ես նկարեցի 3 տարի, հետո դադարեցի 13-14 տարի, վերջին 8 տարին նորից նկարում եմ ամեն մեջ։ Ինչու՞ նկարել, եթե իհարկե գաղտնիք չէ։ Դադարեցի, չգիտեմ, գուցե սպառվեց այդ մուսան, հավեսը, ես նույնացնում եմ, հավես ասածը դա նույն մուսան է, ոնց որ։ Ինչի՞ց եք ոգեշնչվում։ Ոգեշնչվում եմ երաժշտությունից։ Շատ։ Հետաքրքիր է, ինչ նյութերով եք աշխատում։ Յուղաներք։ Յուղաներ կտավի վրա։ Ինչի՞ց եք ոգեշնչվում։ Ինչն է ձեզ ուրախացնում, որ գնում եք եւ սկսում եք ստեղծագործել։ Դե ես կսեմ մի քիչ ավելի բարդ կողմից, որ նկարիչը պետք է անպայման անհատականություն լինի։ Եթե նա ուղղակի կարողանում է նկարել, սա նա եւ այլն, դա նշանակում է ուղղակի տեխնիկայի տիրապետում։ Իսկ եթե անհատականություն չկա, ուրեմն դա կլինի նման մեկ ուրիշ նկարչին։ Ինչպես բնության մեջ, օրինակ ծաղիկից, որ նայում ես, յուրաքանչյուր ծաղիկը իր բուրմունք ունի եւ բոլորը տարբեր են, այնպես էլ ինձ թվում է նկարչությունն էլ է այդպիսի մի բան, որ մենք մինչև ինքնագիտակցությունը, ինքնաճանաչումը չանցնենք, մենք չենք կարող բուրել տարբեր։ Ու ես կարծում եմ, այս ցուցահանդեսը հենց դրանով է լավ, որ գայանենք որպես մեր ուրեմն կազմակերպիչը, ես համորանեմ կուրատորը, համադրող, հա, պետք է սովորել այդ խոսքը,
ինքը կարողացել է մեզ այսպիսի ներին հավաքել, տեսնենք վաղ ինչ է լինելու, ես էլ եմ շատ հետաքրքրությամբ սպասում, բայց ես վստահ եմ, որ պիտի որ հետաքրքրի։ Մրցակցություն կա, օրինակ, պարզ է, որ պիտի լինի, ուտ կանայք, ում նկարները պետք է ավելի լավ լինեն, ում առանձնանան, ինձ թվում է դա առողջ զգացողություն է, միշտ մենք սիրում ենք առանձնանալ։ Ճիշտ ասած, ձեր ասած անհատականությունները։ Ես իմ նկարները սիրում եմ, կարծում եմ կհավանեն ու վստահ եմ ցանկացածս, այդպես ենք վերաբերվում մեր նկարներին, բոլորն էլ լավն են, բոլոր նկարները ստանում։ Համախոհ չի այս բառը։ Չէ, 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 մրցակցությունը ես ընդհանրապես… Մասնակցությունը լավ է իհարկե։ Նկարչության մեջ մրցակցությունը միայն ժամանակ է ցույց տալիս, թե ով է։ Ես երբեք չեմ կարող իմանալ, թե ինչ կլինի 20 տարուց հետո, իսկ ինձ հետաքրքիր է։ Եվ բոլորիս, դու մենակ այսօրվա համար չես նկարում, այդպես որ մրցակցությունն այստեղ ուրիշ է, այստեղ օրինակ ես ամեն մի ցուցահանդեսից անպայման պետք է քավեմ այն, ինչ որ ինձ հետո պիտի աճ տա, այսինքն ես պիտի ինձ համեմատեմ, մրցակցություն է։ Այո։ Ես ինձ համեմատում եմ, բայց դա տալիս է ինձ ուրեմն հնարավորություն աճի համար, հատկապես ապագայի, կամ իմ թերությունները նկատելու թեկուս։ Էդ էլ է աճ։ Դա առողջ մրցակցության մասին է։ Ձգտում է առաջացնում։ Ձգտում է, այո, որ առաջացնում է այդ բարակային ձգտում։ Դե ինչ, մենք ձեզ վաղը մաղթում ենք իսկապես լավ ցուցադրություն։ Մենք ձեզ չհետաքրքրեցրինք, մենք ցուցադրեցինք, արդյոք չեք գա մեր ցուցադրություն։ Դուք ձեր հարցը հռետորական ձևակերպեցիք, դուք կարող եք ուղղակի ասել գալու եք, մենք մեծ սիրով կարող ենք գալ, մանավանդ որ մենք կռահում ենք, որ 5-րդ եղանակը կանայք են։ Այս բարակային գարուն ամառաշուն ձմեր եւ կանայք ու վստահ եմ գարուն ավելի տարեք, չէ՞։ Այո։ Շնորհակալություն, բաղը ձեզ լավ էմոցիաներ, կարողանաք ռեալ նայել, ռեալ գնահատել եւ լավ ժամանակ անցկացնել։ Եվ գեղեցիկ օր։ Բարի առավոտ, սիրելի հեռուստադիտողներ եւ այսպես, ինչ պետք է անեք դուք, եթե չկա գումար, բայց ուզում եք ապրել, ուզում եք լավ ապրել, վատ կարևոր չի, բայց գոնե ինչ-որ պետք է գումար գոյացության և մինիմալ ծախսերի համար։ Այս հարցի պատասխանը կարծես թե գտել են փող ով տղամարդիկ ներկայացման հեղինակները, ապրիլի 12-ին մեծ պրեմիերայի սպասում Սուրեն Շահվերդյանի նոր COVID-ի շրջանից երևի թե ոգեշնչված ներկայացումը, որը կլինի բեմականացնում, ներկայացնենք մեր հյուրին։ Այո, ներկայացնենք, մեր տաղավարում են ռեժիսոր Սուրեն Շահվերդյանը, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Եվ դերասան Գոր Համբարձումյանը, բարի լույս, ու դերասանուհի Տաթև Պետրոսյանը։ Շատ ուրախ ենք ձեզ հյուրուն կալել, ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն, արդյոք փորձեմ ձեր առաջի հարցին պատասխանել, ինչ անել, երբ որ փող չկա, բայց պետք է վաստակել դրամ, ինչ հնարավոր է պետք է անել, միայն հոգին չվաճառել։ Միայն հոգին չվաճառել։ Հետաքրքիր, COVID-ի շրջանում դուք ունեցել եք այդ նույն խնդիրները, վերապրումները, թե որ դա պետք է ապրումակցել, հետո նաև հանձնել, դարձնել PS եւ այլն։ Իրականում նախագիծը COVID-ից առաջ էր սկսվում, Սառան Ալբանդյանի հետ մենք փորձում ենք այս PS-ը կյանքի կոչել, բայց COVID Եվ մեր հերոսները, ում մասին որ գրում է Սառան Ալբանդյանը, հայտնվում են անելանելի վիճակում, որովհետև պարտք է, ապրել է պետք, վարձ վճարել եւ այլն եւ այլն, ձևափոխեցինք։ Ու սկսվում է կինոն։ Այո, ու սկսվում է ներկայացումը։ Այո, ներկայացումը սկսվում է։ Ինչպես եք ընտրել այս գեղեցկադեմ դերասանական կազմը, նրանք գլխավոր հերոսներն են։ Արդյոք իրենք են ինձ ընտրել։ Հասկացա։ Կներեցություն սխալ ձևակերպման համար, իհարկե։ Չէ, իրականում Գոր Համբարձումյանի հետ արդեն ունեցա շատ հետաքրքիր մի ներկայացման շուրջ աշխատելու, թակավորների խաղը ներկայացումը, որտեղ Գորը մարմնավորում է թակավորների զավակներից մեկին, Ջոնին, ամենալկստված, ամենա, այսպես, ամենա ամբարտավան։ Հասկանալի է դա, բայց ինչպես է ձեզ գտել, ինչպես ստացվեց ձեր գործը։ Ստանիսլավսկի թատրոնը ինձ առաջարկել էր շարունակել այն աշխատանքը, որը որ հայրս էր սկսել, ցավոք սրտի ավարտ ինչ էր կարողացել հասցնել եւ ինձ առաջարկեցին շարունակել։ Եվ այդպես ես բեմադրեցի ներկայացումը, որը սկսել էր բեմադրել հայրս։ Այդտեղ ենք ծանոթացել Գորի հետ։ Ներկայացման մեջ խաղում է մեր բոլորիս կողմից սիրված Արամոն,
նա ցավոք այսօր չկարողացավ գալ, ես եմ նրա փոխարեն եղել ողջույն արամոմ։ Ներկայացման մեջ զբաղված է Էմմա Սապունջյանը, նա այս պահին նկարահանման հրապարակում է։ Ջեմ ողջույններ Էմմային, ողջունելով կգնան։ Սաշան այդ ներկայացման մեջ զբաղված է։ Սաշան, չենք ողջունում, անկապ է, տարբերից են ենք դնում։ Եվ Տաթևը, Ստեփան Ղամբարյանն է այո զբաղված ներկայացման մեջ եւ Տաթևը։ Դուրեն, ձեզ առաջարկել են, բայց դուք պիտի նաեւ ձեր սրտով լինի այս բանը։ Չէ, դա կատակ է, կատակ է։ Արտակ ինձ չեն առաջարկել, մենք երկար ժամանակ փորձել ենք հասկանալ ով է խաղալու ներկայացման մեջ։ Իդեպ, երբ որ COVID-ից առաջ փորձում ենք բեմադրել, Լիովին ուրիշ պատկեր էր եւ այնտեղ Գրիշա Աղախանյանն էր խաղալու, Արամոնտ լավ, չակերներ չբացեմ։ Ոնց որ COVID-ը COVID-ից հետո մեկը փոխեց։ COVID-ը ամեն ինչ փոխեց եւ ավելին ասեմ, աղջիկներն էլ մեր փոխվեցին, երբ որ սկսում ենք բեմադրել, Ռոզին էր Ավետիսովա խաղում եւ Ագնեսա Շառնազարյանը, ճակատագիրը մեզ բաժանեց, նա գնաց ֆիլմ արվեստում լուրջ առաջարկումներ եւ ժամանակը արդեն չէր երիկում որ։ Ոչ, ձեր դերասանները ավելի լավն են։ Այսինքն Ագնեսա Շառնազարյանը մեկնեց Միացյալ Նահանգներ, բայց մի քանի շաբաթ միասին աշխատել ենք։ Ունենք այն, ինչ ունենք, ունենք հետաքրքիր զվարճալի ներկայացում, որը փոխանցում է բազում դրական լիցքեր։ Ես ուզեցի գնամ նայեմ արև։ Ես այդպեսի ներկայացում եմ։ Ապրիլի 12-ին։ Թեթև ներկայացում։ Համեցեք։ Հետաքրքիր է, այո, Տաթև գոր, հենց սկսենք Տաթևից։ Ինչ կերպ, ձեր կերպարը ինչ հետաքրքրություն ունի եւ երբ ստացաք առաջարկը, ինչ ակնկալիքներ ունեիք եւ ներկայացման հետ կապված եւ արդեն իսկ ձեր կերպարի հետ կապված։ Ակնկալիքներ։ Շատ հեշտ է։ Դրամ աշխատել։ Չէ, ես առհասարակ խուսափել եմ կոմերցիա կոչվածից։ Ինչու՞։ Մտածել եմ, որ կոմերցիայում տուժումա որակը, քանի որ միշտ խաղացել եմ խաղացանկային ներկայացումներում։ Բայց այստեղ, այս պարագայում ի բախտ ինձ հավանաբար որակը բոլորովին չտուժեց։ Դուք սերիալներում էլ չեք նկարահանվել։ Հիմա արդեն նկարահանվում եմ։ Բայց տարիներ հետո հասկացել եք կոմերցիայի սերիալի մնացածի անհրաժեշտությունը։ Հասկացա, որ եթե արվում է պրոֆեսիոնալ կերպով, կապ չունի թե խաղացանկային ներկայացումա թե կոմերցիոն, եւ նույնը կարող եմ ասել ֆիլմերի եւ սերիալների մասին։ Դա դեզ արդարացրեցի, իսկ այս ներկայացման մասին ինչու եք։ Չէ, հենց ներկայացման մասին եմ խոսում, որ ես գիտեի ու մտեմ աշխատում մոտավոր ռեժիսորի մասին է խոսքս, դերասանների շնորհիվ կարողացա ներգրավել շատ արագ ու ստեղծեցինք թիմ, որտեղ մեկս մյուսին օգնելով ստացանք մեր կերպարները։ Իսկ ինչ կերպար եք մարմնավորում եւ ինչ հաղորդագրություն ունի այդ կերպարը։ Հա, չեմ սիրում։ Բայց դուք անթատ ընկնում եք, մի հատ փակակից բացել եք, մենք նկատել ենք։ Ես չեմ սիրում պատմել կերպարս ով է ինչ անում, ինքը մի քիչ ավելի էքսպլիկացիոն բնույթ ա կրում, ինչ որ ես խոսում եմ։ Համարցակ կերպարա, ով փորձում է COVID-ի ժամանակաշրջանում ամեն կերպ փող աշխատել հայտարարություններ տալու միջոցով, մասնագիտություններ, որոնց ինքը չի տիրապետում, բայց քանի որ ապրել է պետք, գումար վաստակել է պետք։ Ինչ հայտարարություն ասես տվել է։ Եվ հատարսագործից սկսած մինչև այո։ Գոր, դες հետ էլ զրուցենք, հետաքրիր է ոնց են անցել process-ը, այս որտեվ կարծես թե փուլերով է եղել։ Բեմադրություն, կիսած, սովորաբար այդ գործերը համ հեշտ են լինում, համ էլ դժվարություններ, ինչպես է անցել ընթացքը։ Իրականում մի քիչ բարդ է անցել, որովհետև բաներ կա ինչին, որ համաձայն չես լինում, բաներ կա, ես մի քիչ փորձերի ժամանակ մի քիչ էմոցիոնալ եմ, ամեն ինչին շատ ցած սուր եմ նայում, Տաթևը ժպտում է, հավաստիացնում, խնդիրներ եղել են, խոսակցություններ եղել են, բայց ընդհանուր առմամբ հաշվի առնելով այն ստեղծագործական թիմը, որի հետ աշխատել եմ, իմ ընկերները ու նոր ընկերներ չէ, մարդիկ, որոնց հետ ինչ-որ սերիալներում եմ աշխատել, կամ ասենք ինչ-որ ներկայացումների մեջ եմ աշխատել, ու պլյուս Արամոն,
շատ հետաքրքիր անցել ու կարծում եմ, որ ստացվել է, ոչ թե կարծում եմ, համոզված եմ, ստացվել է բավականին որակով ներկայացում, Սուրենին իմանալով ու հանդիսատեսնել մեր այս թատերական ոլորտի ներկայացուցիչներն էլ Սուրենին իմանալով, վստահաբար գիտեմ, որ որակով ու ճաշակով ներկայացում է ստացվել։ Վստահ եմ, շատ դերեր ես ունեցել, ամեն մեկը իր պատասխանատվությամբ ու լրջությամբ, բայց ծիծաղացնելը ու զվարճացնելը բարդ է մարդկանց։ Գոնե իմ պատկերացմամբ այդպես է թվում, որ չզվարճացնես ինչ-որ ալտերնատիվ մոտեցումներով, հա, որ սովորաբար անում են, բայց ծիծաղեցնել մարդկանց դժվար է։ Իհարկե շատ դժվար է, առավել եւս այն պարագայում, որ ես 15 տարի է ռուսական թատրոնում եմ ու ես հայերեն ներկայացում ու խաղացել եմ Տաթևիկի Մելքոնյան բեմադրության մեջ, մոնո ներկայացման մեջ եմ խաղացել, այդ աղել ու անցավ ու մի երկու տարի հետո նորից հայերեն ներկայացում, ոնց որ մի քիչ այդ պիրիխոդը հաշվի առնելով, ու դե եթե պրոֆեսիոնալ ես, դու լավ քեզ չես համարում պրոֆեսիոն, եթե որպես արտիստ մասնագիտությամբ եւ որպես արտիստ, եթե պրոֆեսիոնալ ես, պետքա կարողանաս այդ ամեն ինչը ճիշտ մատուցես։ Ինձ թվում է, որ մի քիչ հումոր եթե ունես, մի փոքր, այդ ամեն ինչը կարա զարգացնես։ Ինչու են առանձնացնում Սուրեն Շահվերդյանի հետաքրքիր ներկայացումները, ինչով են դրանք առանձնանում մյուս ճաշակներից։ Ճաշակ, որակ։ Ճաշակ։ Միկրոֆոն բանջարդյան։ Դուք մի միջամտեք։ Ես ասեմ ճաշակով, որակով դերասանի հետ աշխատելու յուրօրինակ մոտեցումներով ու բացի այդ իր մարդ տեսակով։ Դուք մեզ լսում եք, Սուրեն։ Այո, ես գորի, հա, հարց տվեցիք, դժվար է արդյոք խաղալ կատակերգության մեջ, այն իրավիճակը, որում հայտնվում է գորը, արդեն շատ այսպես զվարճալ է, մի փոքր փակագծերը բացեմ, ներկայացումը սկսվում է այնտեղից, որտեղ գորը աներոջ տանը ապրել, այսինքն ոչ թե աներոջ տանը ապրելով, աներոջ հաշվին ապրելով, պատահաբար բռնվում է այսպես սիրային նամակագրության մեջ, հենց աները եւ զոքանչը բռնում են եւ տնից վռնդում են։ Սկսվում է կինո, իդեպ դա իրական պատմություն է, չեմ կարող ասել ու պատմությունն է իմ ընկերներից։ Այո, Հայաստանում, Այո, Հայաստանում, այո։ Ամուսինը գնում է զուգարան նամակագրություն անելու, մոռանում է, որ հեռախոսը LCD մեծ էկրանին միացած է սինխրոնացված։ Եվ աները զոքանչը նստած հեռուստացույցի դիմաց կարդում են, թե սիրելի տեսան, ինչ նամակագրություն է կատարում զուգարանից։ Ներկայացումը իրական դեպքերի հիմնական։ Ես պատկերացնեմ ներկայացման ժամանակ այդ ամենը ինչքան ավելի ծիծաղալու կլինի դահլիճում եւ այլն։ Իսկ ինչ նոր ներկայացումներ, սա իհարկե ապրիլի 12-ին, 3/19/00 19:30, այո, խաղացանկային է լինելու։ Ոչ, ոչ, ներկայացումը անտերպրիզային ներկայացում է, ես այսպես կոմերցիոն ասված հասկացողությունը ինձ համար մի փոքր անընդունելի է, որովհետև դա այդքան էլ այդպես չէ, ուղղակի անտերպրիզային ներկայացում է, այսօր Հայաստանում շատ շատերն են անտերպրիզային ներկայացումներ անում, ոմանք հաջողում են, ոմանք ոչ, ես կարծում եմ մեր թեման եւ մեր թեման եւ թիմը ներկայացումը այնպիսին է, որ վստահաբար հաջողելու ենք, այնտեղ շատ լուրջ աշխատանք է իրականացրել Աշոտ Թադևոսյանը, շատ տաղանդավոր, հետաքրքիր նկարիչ, ճարտարապետ, քանդակագործ, ռեստավրատոր, մի խոսքով, երբ որ նա միացավ, ներկայացումը շատ ուրիշ գույն ու փայլ ստացավ։ Նունեն Կիրակոսյան, հակուսների հեղինակներ, Նունեն Կիրակոսյան, պրոֆեսիոնալ, իր գործի մեջ մեր բարերով է զբաղվել։ Եթե բոլորին հիշել եք, բոլորին պիտի հիշեք, որ բոլորին հիշեմ, նաև Սամվելին հիշենք, մեր պրոդյուսերին, ով զբաղվել է պրոդյուսերությամբ եւ անընդհատ մեր կողքին է, ոգեշնչում է եւ իր գործը հիանալի կատարում։ Լավ, մի գործնական հարց Սամվելով Սամարապաշտպես։ Մեր կազմման մեջ ուզում եք խաղալ։ Ոչ, չունեմ այդ շնորհքը, թե չէ մեծ հաճույքով։ Ով ասեց։ Դե չի գիտեմ։ Ամբողջ կյանքը արժում է, կարող ենք բացահայտել քեզ որպես։ Բայց այն մարդկա, ես գործնական հարց ունեմ ձեզ, որ ապրիլի 12-ին չեն հասցնում գալ։ Դե հիմա, հիմա տեսել են գրաֆիկով, դուք ապրիլ էլ գտնեն ձեզ։ Այսօր այդ տակավար մտնելուց առաջ քննարկում ենք մյուս ներկայացման օրը, ըստ երևույթին մայիսի 14-ին կխաղանք մյուս ներկայացումը եւ պարբերաբար խաղալու ենք ներկայացումը
խաղալու ենք նաև մեր մարզերում, որովհետև արդեն իսկ հետաքրություն կա եւ ասում եմ բա մեզ մոտ երբեք բերելու։ Մենք բանակցում ենք, հետաքրքրված են պրոդյուսերներ Միացյալ Նահանգներից, այնտեղ եւս նախատեսում ենք։ Գնալու եք Ամերիկա։ Այո, մեր սիրելի Կալիֆոռնիայում ապրող հեռուստադիտող ներկայացումը հուսանք կբերենք եւ դուք կներկայացնեք։ Ինչ արտակ եք նկարում։ Մյուս պրոյեկտի մեջ արտակ, մյուս պրոյեկտի։ Դե ինձ մենք ձեզ մաղթում ենք, որ շատ ծափահարություններ լինեն եւ իսկապես շատ ճանապարհորդի ներկայացումը, դա շատ կարեւոր է։ Համել ոգևորիչ է, որ ավելի նոր լավ աշխատանքներ անեք։ Եվ երկար ապրի ներկայացումը, որը ամենակարևորն է դերասանի եւ ռեժիսորի համար։ Հանդիսատեսի առաջին հերթին։ Այո, բոլորիս համար։ Դե ինձ ձեզ մտքի թրիչ, այդ օրը լավ ներկայացում ու շատ ծափահարություններ։ Շնորհակալություն։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, հետաքրքիր աշոտաժ եմ ես մոտ, Սաթենիկը երևի կոտլետները վառել է, տեսնենք, պիտի պարզենք, դա տենց է թե չէ։ Ինչ է կատարվում խոհանոցում, այդ ինչ աղմուկ է սա։ Բայց ոչ, եթե կոտլետները վառած չի, բեկոն պրոդուկտ ունենք, ընկերությունը հոգտանելով իր սպառողների մասին արտադրում է առօրյա սպառման մսամթերքի լայն տեսականի, նրբերշիկների լայն տեսականին պատրաստված է բարձրակարգ մսից, այն կդառնա ձեր ամբողջ ընտանիքի, նախաճաշերի, ճաշերի եւ ընթրիկների սիրելի բաղադրիչը։ Բեկոնը նրբերշիկների մեծ տեսականի է առաջարկում, կաթնային, պանրով, հորթի, բավարական։ Վստահ ենք, որ բեկոնի նրբերշիկները կդառնան նաև դպրոցում ձեր երեխաների ընդմիջման անբաժանելի մասնիկը։ Շնորհիվ հարմարավետ փաթեթավորման նրբերշիկները հարմար են բազմակի օգտագործման եւ պահպանման համար։ Նրբերշիկների լայն եւ թարմ տեսականին կարող եք գտնել Երևան քաղաքի գրեթե բոլոր սուպերմարկետներում եւ բեկոն ֆիրմայի խանութներում։ Արտեմ Միկոյան 2 կոտորակ 15, Համբարձումյան 45, Դուրյան 37 եւ Գուսան Շերամի 57 հասցեներում։ Դե ինչ ճիշտ բան է խոսքը փոխանցել, Սաթենիկը շատ խառնել է խանութում, հուսով ենք ամեն ինչ ծիծաղը տարածվել է ամբողջ տարածքում։ Սաթենիկ, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ նորմալ է։ Ես կարող եմ միայն ասել, օլալա, պատրաստ է այսօրվա մեր նախաճաշը, որը շատ համեղ է, օգտակար է։ Շատ կարճ ժամանակահատվածում մենք հասցրեցինք պատրաստել հյուրերը։ Այս մեզ գնացին, ասեցի մի ոպե, պիտի ցույց տամ։ Պատրաստել է, որ հավատան մարդիկ պատրաստվել է այդտեղ սիրով, գեղեցիկ, արագ, կարճ ժամանակահատվածում։ Դե ինչ, ինչպես հասկացա, մենք մեր հյուրերի հետ ենք վայելելու այսօրվա նախաճաշը, իսկ դուք պատրաստեք, վայելեք ձեր տան անդամների հետ միասին։ Շնորհակալություն, որ օրը սկսեցիք մեզ հետ։ Ամեն անգամ մենք ձեզ ասում ենք, որ շատ սիրում ենք։ Դա այդպես է, այստեղ հոգուս սրտից ենք ասում։ Մինչ վաղը, հաջողություն։ Շնորհակալություն, շատ լավ։ Մենք միանում ենք այդ կոկտեյլները ուտելու։ Սիրո խոստովանությանը, մենք ձեզ շատ սիրում ենք, ձեզ դրական բարձրախոսը, հրաժեշտ եք տալիս մեր հեռուստադիտողներին, ձեզ լավոր ենք ցանկանում, դրսում գարուն է, եթե տանն եք դիտեք Արմենիա TV, եթե չէ, վայելեք եղանակը։ Հաջողություն։